он всегда русский играет, и поэтому сейчас такая проблема. Այսօր սեպտեմբերի 22-ին Ախալքալակի Սագրեբուլոյում տեղի ունեցավ հանդիպում Ախալքալակի տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչների եւ Վրաստանում Լատվայի դեսպանի ժամանակավոր պաշտոնակատար ու Լիտվայի Զարասայ քաղաքի քաղաքապետի միջև։ Հանդիպան նպատակն էր կողմերի միջև հաստատել բարեկամական հարաբերություններ, մանրամասնում Ախալքալակի քաղաքապետ Մելքոն Մակարյանը։ Հիմնական այցի նպատակն է մեր երկու մունիցիպալիտետների մեջ կենքեմեն եւ պայրական փոխհարաբերությունների համաձայնություն եւ նույն հեշտի մտքի փոխանակում ու հիմնական նպատակն է երկու քաղաքների մեջ, ասենք թե բիզնեսի առումով եւ թե ենթակառուցվածքային շինարարական աշխատանքների եւ նմանատիպ ինչ-որ ծրագրեր իրականացնել եւ մտքի փոխանակման ներքո ունենանք ավելի հետաքրքիր փոխհարաբերություններ։ Նույն հերթին նոր ենք սկսել մենք իրանց այդ առաջ անգամ այցես, այցը նաև շարունակվելու է, հանդիպումները կշարունակվեն ու հույսով եմ ինչ-որ կունենանք ընդհանուր ձեռքբերում, որը կաջակցի մեր մունիցիպալիտետի բավարար ավելի հետաքրքիր դարձնելու եւ ավելի նորանոր ձեռքբերումներ ունենալու համար։ Նշենք, որ Լիտվայի ներկայացուցիչները առաջին անգամ էին Ախալքալակում, նրանք հանդիպումից հետո պետք է ծանոթանային քաղաքին, հետագա համագործակցությունները սերտացնելու նպատակով։ Քրիստինե Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։